Ի տարբերություն այլ մարզեր ուղևորվողների եւ մարզերից մայրաքաղաք ժամանողների, ես անակնկալի չեմ եկել շփոթության մեջ, չեմ ընկել, տրամադրությունս էլ բարձր է։ Ռազմական քաղաքից Երևան ժամանող տրանսպորտային միջոցները կայանում են ճիշտ նույն տեղում, բայց արի ուտես, որ կայանման վայրը փոխել են մերձ քաղաքային ուղևորատար տրանսպորտային միջոցների մեծամասնությունը։ Այս փոփոխությունն իր հետ առաջ է բերել մի շարք խնդիրներ, սկսած ժամանակի կորստից մինչև դրամի ավելորդ վատնում։ Քաղաքապետ Կարեն Կարապետյանի որոշմամբ մայրաքաղաքի կենտրոնական հատվածը տրանսպորտային միջոցներից բեռնաթափելու համար կենտրոնական բոլոր հատվածներում մերձ քաղաքային ուղևորատար տրանսպորտային միջոցների կայանում արգելվել է։ Կենտրոնական ավտոկայան Կիլիկիայում գտնվող երկաթգծի կայարանի մոտ ընկած տարածքները եւ Հուսային ավտոկայան այդ տարածքներից Երևանի քաղաքապետարանի կողմից ներքաղաքային տրանսպորտային միջոցներով սպասարկումը ոչ մի խոչընդոտ եւ ոչ մի դժվարություն չի կարող առաջացնել եւ բավարար կերպով սպասարկելու է մեր ազգաբնակչությանը։ Այսպես, այսուհետ Արարատի մարզից եկած երթուղայինների համար, որպես վերջնական գործ առայելու է երկաթգծի կայարանին հարակից Սևանի փողոցի հատվածում հատկացված շուրջ 5000 քառակուսի մետր տարածքը, Արտաշատից Երևան եկող երթուղայիններն արդեն կայանում են գործարանային մետրոյի հարևանությամբ, որտեղից քաղաքի կենտրոն կամ այլ բանուկ հատվածներ հասնելու համար կարելի է օգտվել միայն մետրոյից։ Նախկին Արարատ կինոթատրոնի մոտ կայանող Գյումրի, Արթիկ, Ստեփանավան, Վանաձոր, Սպիտակ քաղաքներից եկող տրանսպորտային միջոցների համար վերջնական գործ առայելու է կենտրոնական ավտոկայանը։ Համարա որ պիտի օրինակի համար որտես գա երկու անգամ տրանսպորտ փոխել, սա ո՞մա պետք է։ Շատ վատ, երկու տրանսպորտ են փոխում, ինչ է գալի հասնել, թո տանես ազուցի լավի տրանսպորտը։ Ժամանակի կորուստա, բա ուսանողությունա, ժողովուրդա, գումարը։ Ես եկել եմ ուրգամ, ասատենամ, այդ 43 ընդե կանգնելան, այդ հոտով, այդ շոկին կրակին եկել։ Բնակիչների մեծ մասն էլ այս փոփոխությունների մասին ոչինչ չգիտի։ Այդ իսկ պատճառով արդեն առաջացել են բազմաթիվ խնդիրներ։ Նույնիսկ եղել է մի դեպք, երբ բնակիչներից մեկը փորձել է պարզել, թե որտեղից են շարժվում գորից գնացող միկրոավտոբուսները, բայց ապարդյուն։ Ոչ քաղաքապետարանում, ոչ տրանսպորտի և կապի նախարարությունում և ոչ էլ կենտրոնական ավտոկայանում այդ մասին ոչ ոք ոչինչ չի իմացել։ Երեխաները ստիպած են նստում են Ստեփանակերտ գնացող ավտոբուսը։ Ստեփանակերտի ավտոբուսը արժի 5000 դրամ ավելի թանկ, քան գորիսինը, և վարորդը չի համաձայնել գումարի կեսը վերցնել, քանի որ եթե ես միջև ուղևոր վերցնեի 5000 պիտի վերցնեի, կես գնով չի համաձայնել։ Ժողովրդի գցել են ամբողջ քաղաքը, սկականից ման են գալ տրանսպորտի դեպի։ Մեկը գնում է Երևան, մեկը գնում է Ծերեթելի անկյունը։ Ռասիան ձեր է տալի մեզի։ Բոլորին է ձեր տալ, ո՞ր թե մենակ մեկի։ Երևանի քաղաքապետարանը կատարված փոփոխությունները պայմանավորում է քաղաքի կենտրոնը բեռնաթափելու անհրաժեշտությամբ, ինչը սակայն անհարմարություններ է առաջացրել մարզերից Երևան եկող քաղաքացիների համար։ Ալփինե Գրիգորյան, Արմեն Շահոյան, Ավետիս Տավյան, Երկիրն այսօր։